Հունիսի 22-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի Սև ծովի շրջաններից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը որոշակի ակտիվություն կցուցաբերի այսօր գիշերը և վաղը հետկեսօրյա ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ գիշերը և կեսօրից հետո դեպի երեկո Հայաստանի առանձին գոտիներում սպասվում է ամպրոպային ամպամածության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ։ Ամպրոպների ժամանակ պետք է սպասել քամու ուժ գնացման մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում էական փոփոխություններ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակի առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 4-ից 8, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Կոտայքում նույնպես առանձին գոտիներում կանխատեսվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 18-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 15, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը և հետկեսօրյա ժամերին առանձին վայրերում կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերը մարզում կգրանցվի 4-ից 8, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է փոփոխական ամպամածություն, առանձին վայրերում կարճատև անձրև և ամպրոպ։ Լոռիում գիշերը կդիտվի 6-ից 11, ցերեկը 21-ից 24, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 21-ից 24, Տավուշի հովտային գոտում գիշերը 14-ից 17, ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը և երեկոյան ժամերին առանձին վայրերում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 3-ից 7, ցերեկը 18-ից 22, նախալեռնային հատվածներում գիշերը 12-ից 16, ցերեկը 25-ից 29 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը և երեկոյան ժամերին առանձին վայրերում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ և ամպրոպ։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 13-ից 16, ցերեկը 26-ից 30, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 30-ից 33 և Արմավիրի մարզում գիշերը 13-ից 16, ցերեկը 30-ից 33 աստիճան տաքություն։ Վայոց ձորի առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 6-ից 8, ցերեկը 19-ից 21, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 17, ցերեկը 29-ից 33 աստիճան տաքություն։ Սյունիքի առանձին գոտիներում գիշերը և երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Մարզի լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 6-ից 9, ցերեկը 16-ից 20, նախալեռնային հատվածներում գիշերը 9-ից 13, ցերեկը 19-ից 23 և հովտային գոտում գիշերը 15-ից 18, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը և երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է երակային բնույթի կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամու ուժ գնացում մինչև 15 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը մայրաքաղաքում սպասվում է 15-ից 17, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։